Նորակառույց ճանապարհով ու բարձր տրամադրությամբ Հայաստան համահայկական հիմնադրամի ներկայացուցիչներն ու նվիրատուները հասան Արցախ Վարդենիս Մարտակերտ մայրուղու հարևանությամբ Շահումյանի շրջանի 4 հեկտար գյուղում ցականյանների բազմանդամ ընտանիքը հիմնադրամի ծրագրով նոր առանձնատուն ստացավ։ 3 ննջասենյակա, զալը, հյուրասենյակը, կուխնին, բաղնիկ, սուքարան, ամեն հարմարությունը ունեն։ Ընտանիքի ավակ զավակը զինվորական ծառայությունը նոր է ավարտել, կրտսերը բազմաթիվ հյուրերի աղմուկի մեջ քնած է։ Առանձնատունը հիմնադրամի Բրազիլիայի տեղական մարմնի ֆինանսավորմամբ է կառուցվել։ Ընտանիքի հետ կապը համայնքի ներկայացուցիչները խոստանում են բարեկամության վերածել։ Ամեն անգամ, որ հոս անցնենք, մենք սուժմը պիտի խմենք։ Տոնական տրամադրության բուշահառուների մեծ բանակով Հայաստան համահայկական հիմնադրամի պատվիրակությանը Մարտակերտի շրջանի Գետավան գյուղում էին սպասում։ Համայնքային կենտրոնի շինարարությունն ավարտվել է հիմնադրամի Ֆրանսիայի մարմնի և Արցախի կառավարության համաֆինանսավորմամբ։ Ուզում ենք վստահեցնել, որ սա վերջինը չէ, շարունակական է լինելու մեր ծրագրերը գյուղի զարգացման ուղղությամբ։ Գետավանում հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմնի նախաձեռնությունը Միշել Տանկրեզի համար յուրահատուկ է։ 1990-ականներին մի քանի անգամ եղել է այս գյուղում, խմելու ջուր է բերվել համայնք, դպրոցին նոր գույք է տրամադրվել։ Ուսով են մեր համայնքի կենտրոն պետք է դառնալ քյուրի սիրտ։ Հիմնադրամի 50 հոգանոց պատվիրակությունը Արցախյան այցի ընթացքում կարմիր ժապավեն կտրելու բազմաթիվ առիթներ ունեցավ։ Ավանդական ծրագրերը կրթօջախների համայնքային կենտրոնների շինարարության տեսքով շարունակվում են։ Տարվա նորությունը Արցախում խորքային հորերի ավելացման և արևային էներգիայի օգտագործման ծրագրերն են։ Շուրջ 16 տեղ սկսվել են խորքային հորերու աշխատանքները Քարինտակ գյուղում, բոլոր բնակիչների տները կապահով են արևային ջրի տաքացուցիչներով և Ասկերյանի շրջանում մանկապարտեզներում համայնքային կենտրոններում մի վանդանոցները կունենան արդեն էլեկտրականությունը կստանան հենց արևի շնորհիվ։ Այս ծրագրի իրականացումը 1 ամսից կսկսվի, Թալիշի վերածնուն ծրագրի շնորհանդեսն էլ մայիսի 20-ին է լինելու։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, ժամը լրատվական։